Օրենսդիրն այս տարվա մայիսին եւ սեպտեմբերին քրեական օրենսգրքում մի քանի փոփոխություններ կատարելով սահմանեց նոր հանցակազմեր։ Իսկ եղած հանցագործությունների պատիժները խստացվեցին։ Այսուհետ նախընտրական քարոշչության հարկադրելը կամ դրանից հրաժարվելու պարտադրանքը հանցագործություն է։ Այս հանցագործության համար օրենսդիրը նախատեսեց խիստ պատիժ հատկապես դրա որակյալ տեսակների համար, երբ որ այդ առարկը կատարվում է ծառայողական դիրքն օգտագործելով կամ ծառայողական կախվածությունն օգտագործելով, պաշտոնական դիրքն օգտագործելով, դրա համար նախատեսված ազատազրկում 4-ից 6 տարի ժամկետով։ Վարչական պատասխանատվությունից քրեական հոդվածի է վերածվել նաև քարոշչության ընթացքում բարեգործությունը։ Ընտրական գործընթացների ժամանակաշրջանում թեկնածուները, կուսակցություններն ու դրանց անդամներն իրավունք չունեն ընտրողներին բարեգործության անվան տակ տրամադրել դրամ, սննդամթերք, արժեթղթեր կամ այլ ծառայություններ։ Նման դեպքերում ևս պատիժը խիստ է 4-ից 6 տարվա ազատազրկում։ Նման ընտրակաշարքին, որի համար սակայն կան առանձին հոդվածներ։ Այս կամ այն թեկնածուի օգտին կողմ կամ դեմ քվեարկելու կամ ընտրություններին մասնակցելու կամ ընտրություններին մասնակցելուց հրաժարվելու համար իրենց անունից անձամբ կամ իրենց անունից ընտրողին կաշառք տալը կամ ստանալը ևս քրեականացված է, և դրանց համար դարձյալ նախատեսված է շատ խիստ պատասխանատվություն, հատկապես երբ որ այդ առարկը կատարվում է նախնական համաձայնությամբ խմբի կողմից կամ կազմակերպված խմբի կողմից, դրա համար ևս նախատեսված է 4-ից 6 տարի ժամկետով ազատազրկում, նախկին 3-ից 5 տարվա փոխարեն։ Կաշարք վերցնողը կխուսափի պատասխանատվությունից, եթե կաշարք ստանալուց հետո 3 օրում իրավապահներին ներկայացնի հաղորդում հանցագործության մասին։ Խստացվել է նաև 1-ից ավելի քվեարկության և այլ անձի փոխարեն քվեարկելու պատասխանատվությունը։ Պատիժն այս դեպքում ևս 4-ից 6 տարվա ազատազրկումն է։ Ամենախիստ պատիժը կկրեն ընտրությունների արդյունքներ կեղծողները։ Խոսքը վերաբերվում է ձայներս ականհայտ սխալ հաշվելուն կամ քվեարկության արդյունքների վերաբերյալ արձանագրություններում կամ ընտրական այլ փաստաթղթերում ականհայտ սխալ տեղեկություններ մտցնելը, որի համար նախատեսված է ազատազրկում արդեն փոփոխություններով 5-ից 8 տարի ժամկետով ազատազրկում։ Խստացված կանոններով ընտրական հանցանքները համարվում են ծանր հանցագործություն։ Վարույթն իրականացնող մարմինները օպերատիվ տվյալներ ստանալուն պես կարող են դատարանի որոշմամբ գաղտնալսել հեռախոսազանգերը վերահսկել նամակագրական գաղտնիությունը։ Դատախազությունում ստեղծվել է ընտրախախտումների մասին հրապարակումներ, նահազանգերն ու հաղորդումներն ուսումնասիրող խումբ։ Բոլոր այն դեպքերում, երբ կհաստատվի կոնկրետ անձի մեղքը ընտրական հանցագործությունների մեջ, ապա դա անպայման շատ կոշտ հակազդեցության կարժանանա դատախազության կողմից և ընդհանրապես օրենքի ողջ խստությամբ անձը կենթարկվի քրեական պատասխանատվության։ Ընտրությունների կարգին հետևելու են բոլոր իրավապահ մարմինները։ Մուշեղի Սախանյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։